Մեծարգո պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, վերջի օրերին աշխատանքային այցով գտնվում էի Իրաքի Հանրապետությունում, այցի նպատակը Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից աջակցությունը Իրաքի եզդի փախստականներին, ովքեր 2014 թվականին ենթարկվեցին ցեղասպանության և ցեղասպանությունից մազապուրծ եղած և այս պահին ճամբարներում գտնվող իմ ազգակիցներին, ինչպես նաև հայ համայնքին, ովքեր տեղահանվել էին և տեղափոխվել էին Իրաքի հյուսիս, հատկապես Բասրայից և Բաղդադից տեղափոխվել էին Զախոյի շրջան և Էրբիլ, ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր կառավարությանը, կառավարության ղեկավար Նիկոլ Փաշինյանին, խնդրանքը մերժելու և ընդառաջելու, աջակցություն դրամադրելու համար, ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև մեր հյուպատոսին, ով այս աշխատանքները շատ լավ կազմակերպել էր, ուզում եմ անդրադառնալ նաև վերջի օրերին իմ այդ Հայաստանի եզդիաբնակ համայնքներ, հատկապես ուզում եմ անդրադառնալ արևուտ խոշորացված համայնքին, որտեղ խնդիրները բազմաթիվ էին, բայց այս բազմաթիվ խնդիրների մեջ շատ կարևոր է ճանապարհաշինությունը, հացաշեն, սորիկ, որը 5.1 կիլոմետր է կազմում, ինչպես նաև Թաթուլ կան Չակո գյուղերի ճանապարհը, որը 12.1 կիլոմետր է կազմում, հույս ունեմ, որ 2023 թվականին ներառված կլինի ես ճանապարհները կվերանորոգվեն։ Երկրորդ կարևոր խնդիրը ջուրն է, խմելու և ոռոգման ջուրը, որ այս գյուղերում բացակայում է, և այս երկու խնդիրները դարձել են պատճառ, որ եզդի ազգաբնակությունը առհասարակ իրենց տները, գյուղերը լքեն և դուրս գան նաև Հայաստանի Հանրապետությունից։ Երկու կարևոր խնդիր եմ սրա մեջ տեսնում, առաջին այն, որ պետք է մարդիկ մնան իրենց բնակավայրերում և քանի որ Հայաստանում եզդիներ իրենց բավականին լավ են զգում և իրենց ինքնության պահպանման համար լուրջ խնդիրների չեն հանդիպում և սրա համար պետք է եզդիները մնան Հայաստանում և երկրորդ Հայաստան մոնոէթնիկ երկիր է և եզդիների դուրս գալով մենք էլ ավելի ենք խորացնում այս խնդիրը, որպես մարդու իրավունքների հանձնաժողովի և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահ չեմ կարող չանրադառնալ վերջի օրերին Շիակի մարզի Պեմզաշեն գյուղում տեղի ունեցած դեպքին և վստահ եմ, որ իրավապահ մարմինները կբացահայտեն և խստագույնս կդատապարտեն այս ոչ ռագուսներին։ Շնորհակալություն։